Մենք ունենք խնդիր տուգանքների չափերի հետ։ Դրանք չեն համապատասխանում մեր հնարավորությունների հետ վճարելու։ Մենք ունենք խնդիր կարմիր գծերի հետ, որոնք պետք է ընդհանրապես տեղ խոսակցություն չկա, բանակցության տեղ չկա, պետք է վերացվեն եւ խնդրում ենք համաներում հայտարարել այն տուգանքների դուժերի վրա, որոնք մարդիկ ի վիճակի չեն վճարելու եւ այդ մարդկանց գործը դատական կարգով վիճարկում հալկադիր կատարման ակտերի միջոցով։ Մա տուգանքը դրված, կալանքներ են դրված, երեք կարդացինք, որ բազմաթիվ հայտնի մարդկանց հաշիվների վրա կալանքը դրված առանց իրենց տեղակ պահելու։ Այս համակարգը, որ հիմա կա գոյություն ունի, շատ անկատար, մեղմ ասած, անկատար վիճակում է։ Սա պետք է կանոնակարգվի։ Մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք ժամանակավոր դադար։ Ոստիկանությունից առաջար խնդրում ենք այս պետավտոտեսությունը նորմալ աշխատում է, էլի կամերաների կարիք ընդհանրապես չկա։ Թող շարունակի իր գործառույթները։ Ոնց էլ առաջ էր կատարում։ Միչև մենք ընդհանուր կգանք մի հայտարարի, որ կունենանք նոր կանոնակարգ, կարգի կբերվեն խաշմերուկները, գծանշանները, տեսադաշտ կապահովի լուսացուցիչները, մի խոսքով, այստեղ բազմակի խնդիր կա, ես չեմ կարող սա միանգամից լիստով նշել, բայց այն ինչ որ մենք ակնկալում ենք, պահանջում ենք, մեր ոստիկաններից, մեր կառավարությունից, ես չեմ, չգիտեմ ով են պատկանման մինները, ովքեր ում իրավասության տակ են սա լուծելը, սա պետք է լուծում ստանա։ Ինչ եք նախատեսել։ Ինչ եք։ Արտոնված, հա։ Չէ, դրա համար։ Դրա համար հիմա ձեզ ուղակի զգուշացնեմ, Վարդան ջան, քանի որ արտոնված չի ավտոերթը։ Ցանկացած երթևեկության կանոնների խախտում անմիջապես արձագանքելու ենք, ուղակի հետո իրար հետ բանի մեջ չընկնենք, էլի ասենք։ Բացարձակապես մենք պրովոկացիայով չենք զբաղվում։ Ուրեմն ունենք հաստ Անաշակյան։ Ես անձամբ տեղում եմ, խնդրում եմ, որպեսզի չերկարացնենք։ Ես դուք տեղյակ եք այդ խախտումից անցած անգամ։ Տեղյակ եմ, որ որևից է պրովոկացիա չի եղել, եկեք չանցնենք դրան։ Հիմա ես տեղում եմ լինելու, որևից է պրովոկացիա չի արվելու։ Ցանկացած իրավախախտում արձանագրվելու է վարչական օրենսգրքի հոդվածներով համապատասխան։ Ամեն անգամ երթի հայտարարում եւ պաշտպանել բոլոր երթևեկության կանոնները։ Քանի որ ընդմիջման ժամը, բոլորդ գիտեք, այդ ժամերին երթևեկությունը ակտիվանում ավելի եւ այդ ժամերին կոնկրետ մենք խաչմերուկներում ունենում ենք տեսուչներ, չէ՞, որպեսզի կարգավորեն երթևեկությունը։ Փողոցներ կարող լինեն, որտեղ թույլ չտանք քանակությունով մտնենք։ Այսինքն կարա լինի խոչընդոտ երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ։ Այսինքն այդ ձեր չարտոնված երթը կոնկրետ փողոց կարող է հայտնվի, որտեղ պատճառը դառնա երթևեկության մյուս մասնակիցներ։ Չէ, ինչի ավտո երթ ասա։ Ուրեմն եթե դուք որոշել եք պարզապես Երևան քաղաքում երթևեկել օրենքի տարին համապատասխան, ձեզ բարի երթ։ Պարոն Փոգենդապետ, հավաքների ազատության մասին օրենքում չկա արտոնել բառը։ Ես դրա կարիքը չունեմ։ Չէ, դուք ասում եք արտոնված չի, նման բան չկա մեր օրենքում։ Եթե ավտոերթ է։ Ավտոերթ է։ Հավաքա։ Երթը արտոնվում է։ Չկա այնպես բան։ Ուրեմն ասեմ, եթե դուք օրենքը խախտեցիք երթևեկության կանոնների։ Մեր երթևեկության կանոնները ապահովում են հավաքների ազատության մասին օրենքով, այլ ոչ։ Դա դուք իմացեք, ես դա շատ լավ գիտեմ, ասեմ, երթևեկության կանոնները խախտած ցանկացած վարորդ երթևեկվում է վարչական պատասխանատվություն։ Պայմանավորվեցինք։ Մեկ միշտ եք այդ վերջ։ Ես ավելացնեմ, ոչ չի հավատացի նման հասկացություն չկա։ Չի կարող։ Երթ բառը չի կարող լինել։ Ես հայտնել եք լիազոր մարմին կամ ոստիկան։ Մեքենան գերազանցում։ Մենք իմացել ենք։ Մենք դերեկ ասում ենք, չենք թաքցնում։ Ոչ մի բան չենք թաքցնում։ Բավականին շատ 99-ը մեքենա ավելել գրավոր։ Մենք դա կանիք չունենք։ Բանավոր հայտնել եք լիազոր մարմին։ Հիմնական մասը ամեն ինչ։ Չէ, հարց եմ տալիս, հասկան։ Ես չեմ ասում կարիք ունեք, չեք հայտնել։ Այսինքն հիմա մենք չենք կարծում, որ մենք ազատ մեկ ենք։ Հաստացի, դուք հիմա ղեկավարում եք այս հավաքը, երթը։ Չէ։ Չեք ղեկավարում։ Նախաձեռնում ենք 15 հոգու։ Նախաձեռնում եք, հաստացի դուք ղեկավարում եք, դրա համար մեր այդ կապեք պաշտպանում, որպեսզի երթը տեղի ունենա, բայց չխոչընդոտենք երթևեկության բնականոն ընթացքը։ Էս է ասածը։ Պարոն Արշակյանի ասածը սա է։ Պարոն Արշակյանի ասածը։ Հիմա այդ արտոնվելը թողնենք մի կողմ, հասկանալի է, հասկանալի է։ Իսկալ արտահայտություն չկա։ Չէ, արտահայտություն սխալ չի արտահայտություն։ Պարոն Արշակյան, արտոնել բառը չկա Հայաստանի Հանրապետության։ Հասկացանք, հավաքվում կարամ ասեմ։ Ոչ, հավաքսերի։ Իրազեկվող եւ չիրազեկվող համակարգ։ Հիմա սա։ Իրազեկված է սա։ Սա իրազեկման կարիք չկա, քանի որ դասը հասկանանք, հիմա իրար հետ նստած ենք մենք, ես մարդկանց ճանաչելով կանգնես զրույց եմ անում հետ։ Դրա միջապես վերածում եք ինչ-որ բան, չի կարող։ Պարոն Արշակյան։ Ես ես մարդկանց որ փողոցում հանդիպում եմ, էլի կանգնում զրույց եմ անում իրանց հետ։ Հիմա ասա, որ մի շատ ենք։ Կարող եք զրույց անել։ Հաճույքով կանեմ զրույց։ Հաճույքով կարուսողական լինի։ Երևի 100 մեկենան գերազանցելու։ Մենք կրկնվում ենք արդեն։ Համապատասխան փոխտվության։
Չէ, նման բան կա երևի։ Ինչու քանակությունը կարողա չկա, երևի չկա այդպես բան։ Այդպես բան չկա։ Ով որտեղ է գրած որ 100 մեքենան, 100 հոգուց, 100 հոգուց ավելի մասին է, բայց տրանսպորտային միջոցները մի խառնեք քաղաքացիները միտեղ հավաքվելու հետ։ Տրանսպորտի մասին չկա։ Դրա համար ճանապարհային ոստիկանության ղեկավարը, Երևան քաղաքի ղեկավարը ձեզ բացատրում է որ մի ոպե բացա դրա համար ճանապարհային երթևեկության ճամրտային ոստիկանության ղեկավարը բացատրում է որ դուք մի 100 մեքենայով եթե երթեք կազմակերպում Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կարող է լուրջ հետևանքներ առաջացնի խցանումներ չգիտեմ որդորում այնպեսի վիճակներ որ դրա համար դուք հիմա հղումը մի կատարեք հավաքների մասին օրենքին Հայաստանի Հանրապետության ինքը որ բացատրում է ընդունեք ասվածը